Մար։ Հա։ Հարցնեմ, ինչ գիտես որ աղջիկ կար լինելու։ Զգում եմ։ Բայց նույնիսկ ես չեմ զգում, դու ո՞նց ես զգում։ Զգում եմ։ Լավ, գնանք։ Աշխատանք ես դու։ Հա։ Հա, ես էլ։ Բայց մի տեսակ փոխվեցիր, ի՞նչ է ավ։ Չէ, չէ, ամեն ինչ կարգին է։ Հաստատ։ Հա։ Դե լավ, արի։ Հա։ Ասում եք մի քանի օր։ Հա։ Ինձ թվում էր, ես անգամ զարմանում եմ, որ այս վիճակով մինչև այսօր դեռ կենդանի եմ։ Տարով ժամկետը կրճատել է, դա ևս մեծ հաղթանակ է։ Չեմ ուզում ես բանից համար այդ մեկ ամեն ինչ։ Ինչ դա մեկ, չի կարող մեկ լինել։ Ասում եմ մեկը, մեկ, չեմ ուզում ոչ մի բանի մասին ոչ լսեմ, ոչ էլ իմանամ։ Լավ կլինի հանգստանաս, հետո կխոսենք։ Այս վիճակով մենք ոչ մի բանի չենք հասնում, ես վաղը կկախնեմ։ Միայն մի խնդրանք ունեմ։ Ասա, լսում եմ։ Խոսեք Նարեկի կամ գնունու հետ։ Մենք պարբերաբար հանդիպում ենք։ Ես ուզում եմ ասեն Աննային, ուզում ասեն, որ տրամադրվի ինքը։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Բժշկի էի գնացել։ Ամեն ինչ կարգին է։ Հա, ես ինձ շատ լավ եմ զգում, բժիշկն էլ ասաց, որ ամեն ինչ շատ լավ է։ Ուրախ եմ։ Այո, ամեն ինչ կարգին է։ Մի քանի փաստաթուղթ կա, պետք է բերեմ, նայեք։ Բեր, բեր։ Ձեր սենյակում եք լինելու։ Հա։ Լավ։ Ոնց ես, լավ եմ դու, նորմալ, Տիգրանը եկել է։ Հա, գնաց իր ասենյակն էր, ես էլ Արտակի մոտ էի գնացել։ Հա, ոնց է, լավ չի աննա։ Քեզ բոն ինչի տան ցավավ։ Երկար ժամանակ հիվանդ է եղել ու մի խոսքով չեմ ուզում քեզ բացասական էներգիա մեր հաղորդում։ Անի մի տեսեք ես, գույն չկա էր ասիտ։ Վարդանի մասին, ինչ ասեց։ Ոչ մի բան, դե ես էլ չեմ ուզում անընդհատ ինչ-որ բան հարցնեմ։ Ես գիտեմ, որ ինքը ամեն ինչ կանի, որ Վարդանին ազատեն։ Փաստորեն չես հարցրել։ Չէ, անի։ Ուղղակի կսպասեմ, մի քանի օր բան մնաց։ Ան, պետք է հասկանաս, որ ընդամենը մի քանի օր ամնացել ես, քան սպասել ես, ու դուք ամբողջ կյանքում միասին եք լինելու։ Բայց տեսքդ դուրս չի գալիս։ Ինչի՞։ Հենց այդպես։ Այսինքն, Աննա ինքդ ես ասում, որ Վարդանը շուտով գալու է ու դու ես վիճակում ես, ես քո փոխարեն լինեի, արդեն գերազգության սրահում կլինեի։ Հա։ Այդքան ուրախանաս, Վարդան իրան ավելի լավ կզգա, երբ որ գա ու քեզ գեղեցիկ ու ժպիտով տեսնի։ Վայ, Անի, լավ գնամ թղթերը բերեմ։ Գոնե քո տրամադրությունը բարձրանար։ Thank you.
հիմա ի՞նչ անենալու։ Ոչ մեր բանը չպետք անենի։ Եան, բայց ի՞նչ պատմություն է, չէ՞ ով կմտածար այսքան տարի հետո։ Ոնց որ այսքան տարի անցած չլիներ։ Տեսա ու ավել լավ կյանքում չի հանդիպել իրեն։ Փոխվել ա Դավիթը։ Ընդհանրապես չի փոխվել։ Եան, հասկանում եմ, սիրում ես, ամեն ինչ հասկանում եմ, բայց որ ամուսնացած ա։ Լան, հասկանում ես, որ ես էլի կորցրեցի իմ Դավիթին։ Անցած անգամ ես սխալվեցի։ Եթե սպասեի, հիմա ամեն ինչ այլ կերպ կլիներ։ Իսկ հիմա ի՞նչ անեմ։ Սպասեմ։ Ինչին սպասեմ, որ մյուս կյանքում իմը կլինի։ Դավիթը սիրում ա կնոջը, ու ես էլի մենակ եմ ունելու։ Իսկ Վահրամը։ Ի՞նչ Վահրամը։ Վահրամը գնում գալիս ա։ Վահրամը քեզ շատ ա սիրում։ Լավ, Լան, թեման փոխվեց։ Չէ, անկեղծ եմ ասում, շատ ա սիրում քեզ Վահրամը, Յան։ Ճիշտ ա, մեկ-մեկ գազան էր դառնում, բայց դու հա գիտես դրա պատճառը։ Հիմա էլ հոտես չի, ավելի մեղմ ա, համոզում ա, խնդրում ա։ Իսկ դու։ Չգիտես։ Բայց սիրում ա քեզ, չէ։ Երևի։ Իսկ եթե փորձես, Յան։ Մեկա դու ես ասում, Դավիթ էլ քոնը չի լինելու, չէ՞։ Ուրիշը հետ էլ դու հարաբերությունները սկսողից ես, ես քեզ հոլավ գիտա։ Իսկ Վարեմը քո ամուսինն ա եղել, սիրում ա քեզ։ Ու կոգնիտ, որ Դավիթին մորանաս։ Չէ։ Տենց կտրուկ եմ։ Հա, տենց կտրուկ։ Լավ, չգիտամ էլ քեզ ինչ ասեմ։ Որ ամեն ինչ լավ է։ Ես գիտեմ աղջիկ ես ունենալու։ Հա, հա, ինչ գիտես։ Գիտեմ։ Մա։ Միանան հղիա։ Թե չէ ինչի պետք է հիվանդանոցում լիներ։ Այդ բաժնում, եթե Յանան հղի ա, չէ, չէ, այդ շատ անարդար կլիներ, ես աստվածին։ Շարունակությունը դիտեք գովազդից հետ։